Ամերիկացի 5-րդ կոնգրեսական ծիտերնակաբերթի բարձունքում հայոց ցեղասպանության թàngարանի հարևանությամբ եղևնի են տնկում։ Իհիշատակ ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի։ Ծառատունկից հետո կոնգրեսականները հազարավոր հայերի պես ծաղիկ են դնում նաև այդ կերպ՝ հարգելով հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Կալիֆորնիայից կոնգրեսական Էդ Ռոյսը փաստում է, իր երկիրը վաղուց է ճանաչել հայոց ցեղասպանությունը, 15 թվականի եղեռնի մասին խոսել է դեռևս Ռոնալդ Ռեյգանը։ In the United States we teach the Armenian genocide. Ամերիկյան դասագրքում ներառված է հայոց ցեղասպանության թեման։ Հիշում են, որ նույնիսկ նախագահ Ռոնալդ Ռեյգանն է խոսել հայոց ցեղասպանության մասին։ Ահա թե ինչու ենք այստեղ՝ ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Դա նախորդ դարի առաջին ցեղասպանություններ, երբ իտները ծրագրում էր երկրորդ ցեղասպանությունը։ Ասում են, «Իսկ հիմա ովը հիշում հայերի ցնջումը»։ Մենք այստեղ ենք ցույց տալու, որ հիշում ենք with the people of Armenia. Ես արտաքին գործերի հանձնաժողովի նախագահայի հետ այստեղ եմ ու մեր ձայնն ենք բարձրացնում, քանի որ ուզում ենք ասել, որ ցեղասպանությունը պիտի ճանաչվի։ Նաև կոչ ենք անում, որ Թուրքիան անմիջապես ճանաչի այն։ Congressականները ցեղասպանության ճանաչումը կարևորում են։ Data Partum, ավելի Ամերիկայի ժողովուրդը ինքն է ճանաչում է հայոց ցեղասպանությունը, ճանաչումը կարևոր է, որ ապագայում նման ողջիներ տեղի չունենան։ Ես այստեղ եմ հարգանքի տուրք մատուցելու ցեղասպանության զոհերի հիշատակին եւ Թուրքիային կոչ եմ անում ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ սկսել համապատասխան գործընթացներ։ Ինձ կարեւոր են համարում այդքանը ողջ մարդկության համար։ Սպարտակ Գրիշյան Գևորգ Մանոկյան Ջամալ Լրատվական